gitsinler. Այսօր մենք կանգնած ենք այնպիսի մի շենքի առջև, մեր խոսքը ուղում ենք այնպիսի մի շենքի և նրանց մեջ նստած աշխատող մարդկանց, որոնք վախենում են ասել Արցախ բառը, որոնք վախենում են արցախցիների մասին խոսել. Գուցե նրանց վախը չափելու համար բոլորս միասին մի հատ վանք արկենք. Արցախ! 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 Շնորհակալություն! Շնորհակալություն! Կարող է մեր հայրենակիցները արցախցիներիս մեղադրեն ասեն, դուք այս պատգամավորներին չեք ընտրել, ինչ եք ուզում նրանցից։ Մենք ընտրել ենք մեր պատգամավորներին, որոնց այսօր չեն թողնում աշխատեն իշխանությունները և մեզ լսեն։ Եվ ստիպած մեր խոսքը ձեզ ենք ուղում, որպեսի դուք զբաղվեք մեզնով։ Չէ որ այս իշխանությունների մեղքի, մեծ մեղքի պատճառով մենք այսօր այստեղ ենք։ Հետևաբար մեր պահանջը նաև ձեզ է ուղված, մենք միասին այլընտրանքային շարժման հետ միասին ձեզ ներկայացրել ենք պահանջագիր, որտեղ հստակ ձևով նշված է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հակասահմանադրական գործունեությունը, հակաօրենսդրական գործունեությունը, և մենք պահանջում ենք ձեզնից հարգարժան պատգամավորներ և ԿՊԱ-ականներ և ընդդիմադիր պատգամավորներ, որպեսի դուք վաղվա քարոռիա նիստերի վերջում 4 օրվա դուք քննարկեք մեր ներկայացրած պահանջագիրը և հայտարարեք անվստահություն այս երկրի վարչապետի նկատմամբ։ Այո, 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 ես համոզված եմ և հավաստիացնում եմ ձեզ, ոչ մի խնդիր արցախցիների և Արցախի հետ կապված չի լուծվի Հայաստանում, քանի կա այս համակարգը։ Հետևաբար մեր պահանջն է համակարգի փոփոխություն, մեր պահանջն է, որ համակարգը լսի արցախցիներին, ընդունի մեր պատվիրակներին, ամեն անգամ դիմում ենք և ամեն անգամ մերժում ստանում, վախենում եք, թե արհամարում եք մեզ։ Սիրելի ժողովուրդ, այնքան բան կա ասելու վարչապետի խախտումներից, հակասահմանադրական, չէ որ նա 21-ից 26 թվին ընդունված կառավարության ծրագրի կետերից մեկը ընդունել էր դառնալ անվտանգության երաշխավոր Արցախ աշխարհի և արցախցիների։ Չէ որ նա եկավ Ստեփանակերտ և ասաց, Արցախը Հայաստան է և վերջ։ Ինչ կարելի ասել այն տղամարդու մասին, չեմ ասում ղեկավարի, ուղղակի այն տղամարդու մասին, որ այսօր մի բան է ասում, վաղը ուրիշ բան։ Այդ ինչպես եղավ, որ Արցախը Հայաստան էր, որոշ ժամանակից հետո Արցախը դառավ Ադրբեջան և վերջ։ Մենք պատգամավորներից պահանջում ենք նաև քննարկել Նիկոլ Փաշինյանի այդ արտահայտությունը, որը դարձավ մի պարան և 9 ամսվա շրջափակման մեջ սկսեց խեղտել Արցախին, իսկ տարհանումով խեղտամահ արեց Արցախին։ Ո՞վ պետք է պատասխան տա իս ամենի համար։ Ո՞վ պետք
պետք է պատասխան տա վիզը ծուր կանգնած Արցախցում, որ սպասում է իր 40 պլյուս 10-ին այդ գրոշտերին, այդ ողորմափային։ Արցախցին երբեք չի ընկել այդ օրը, երբեք նա չի պայքարելու 40 պլյուս 10-ի համար, պայքարելու է վերադարձի համար, Արցախի վերադարձի համար, չէ որ այդ նույն կառավարության հռչակագրի մեջ կա նաև մի կետ, որը Պեպո ֆիլմը տեսել եք և պիեսը կարդացել եք, որ Պեպոն ասում է քո կոտրված, ձեռքով չես գրել այս ստորագրել բարաթը, քո կոտրված ձեռքով չասեցիր, քու փշրված լեզվով չասացիր դու, որ Արցախի հարցով քաղաքական լուծումով պետք է համագործակցեն ԵԱՀԿ Մինսկի խմբի հետ։ Ինչ եղավ այդ ձեր համագործակցությունը, ինչու դադարեցրիք նրանց այդ շփումը։ Մենք պահանջում ենք վերականգնել, վերակենդանացնել Մինսկի խմբի գործունեությունը և լուծել Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Մինչև չունենանք կարգավիճակ, մինչև չունենանք խաղաղապահ մանդատով, իրավունքներով օժտված խաղաղապահ ուժեր, մինչև ինքնորոշման, արցախցիների ինքնորոշման իրավունքը չգործի այդ տարածքում, մենք չենք կարող վերադառնալ այնտեղ։ 88-ը թվից սկսած առ այսօր եկեք հաշվենք, թե թուրքը քանի ցեղասպանություն է գործել Արցախ աշխարհում։ Սկսենք Սումգայիթից, Շահումյանից, Բաքվի հայերի ջարդից, Կիրովաբադի հայերի ջարդից, Շուշին, Հադրութը և Տարհանումը, Գետաշենը, այո։ Եվ վերջապես, ինչքան պիտի աշխարը լռի, լռում է, որովհետև լռում են Հայաստանի իշխանությունները, այո, երեխան պիտի լաց լինի, որ մայրը կերակրի։ Այս քան լռությունը խախտել է պետք, սիրելի ժողովուրդ, որովհետև եթե Արցախի հարցը չլուծվեց, դուք արդեն տեսնում եք հաջորդական քայլերը, հաջորդ զիջումները, զիջումը լինում է երկ կողմանի, ոչ թե միակ կողմանի։ Այս մարդը զիջում է, մենակ զիջում է, զիջում է, զիջում է։ Ես նորից եմ, եթե մեր ձայնը հասնում է ձեզ այդտեղ նստած պատգամավորներ և ընդիմադիրներ և քպականներ, ես նույն ձևով մեղադրում եմ նաև ընդիմադիր պատգամավորներին, եթե ընդիմադիր են, ինչու այստեղ չեն, ինչու հիմա այստեղ չեն, մեր կողքին չեն։ Չեմ հասկանում այդպիսի ընդիմադիրը և չեմ ուզում հասկանալ։ Պահանջը ժողովրդի մեկը պետք է լինի, որպես լուծում ստանա։ Կարապխեց կետինը, գայլածուկը բոլորը լավ գիտեք։ Եվ համոզված եմ, և հուսով եմ, որ մեր հարցը վերջապես ինչ-որ մի տեղ սայլը տեղից կշարժվի և դրական լուծում կստանա։ Շնորհակալություն, որ ձեր կլուխը ցավեցրեցիք այսքան։